Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ամփոփիչ թողարկումն է։ Կապանցիները սահմանային իրավիճակով պայմանավորված անհանգիստ վիճակում են, նրանց խոսքով լարվածություն կամ մարդկանց շրջանում, բայց չեն պատրաստվում լքել հայրենի քաղաքը, համախմբել եւ պայքարել է պետք թշնամու դեմ, ասում են քաղաքացիները։ Սահմանային վերջին իրադարձությունները կապանցիների շրջանում որոշակի անհանգստություն են առաջացրել։ Մարդիկ ճիշտ է, ապրում են իրենց առօրյայով, բայց անընդհատ իրենց հարց են տալիս. Ինչու պետք է թշնամին մեզ այսքան մոտ լինի։ Համարյա ամենօր վատ լուրերին սպասում ենք մենք, թե գերի, թե պատերազմական իրավիճակ, հələ չի վերջանում, թե անվերջ ունի։ Ամեն պահի սպասում ենք այդ իրավիճակի։ Քաղաքը լքելու մասին չեմ մտածում։ Չեմ էլ ուզի այդ հասնի դրան, որ քաղաքը լքելու մասին մտածենք։ Գիշերները չենք կարողանում քնենք, անհանգիստ ենք, ասում ենք հանկարծ միանգամից կհարթակվի։ Գնալու տեղ չունենք, մեր հայրենիքը էստեղ է, որտեղ պետք է գնանք։ Մենք հայրենասեր մարդիկ ենք, հայ ազգը հայրենասեր մարդիկ է, բայց չեմ կարա բոլորին տեղը, ես երեշխավոր եմ։ Արցախից ընդամեն քանի մի հազար կամ ինչքան եկած են, ամբողջը տելևիզորը ցույցը տալիս ինչպիսի վիճակում են, որտեղ գնաս, որտեղ թողնես, քանի տուն թողնես գնաս, թե չեմ կարա ասս, լավ կլինի, որ հույս ունենակ, առաջը խուճապի չմոտնեք։ Թշնամուն արժանի հակահարված տալու իշխանությունների գործողությունները չեն գոհացնում կապանցիներին, ասում են, տպավորություն է, որ նրանք ի վիճակի չեն օրորի ծանրացող իրավիճակից ելքեր գտնել, առայժմ միայն զիջումներ են անում։ Այսօր ճանապարհն են տալիս, վաղը լսում ես 4 դիրք են վերցնում, իրանց նես չի, որ իրանց պատերազմական իրավիճակա պետք, 1-2 օր լարվածություն ստեղծելով, 4 դիրք վերցնելով, դենց կարող ամի ամսում ահագին տարածք կորցնենք։ Ունես չի, որ տարածքը վերցնում են, հետո այդ հարցը լուծվում, այդ տարածքները մեզ հետ վերադարձվում, մնում է իրանց։ Այս իշխանությունը ձեզ գետես ճիշտ ասած դժգոհ է, ինչի համար։ Մեր ժողովուրդը բաժանվելա իրար դեմ, այդպես չկա, փոխանակը մախմբել, փոխանակ մի բան անենք, ես պատրաստ եմ, այսօր զենք վերցեմ գնամ կեռումը։ Դե իշխանությունը ես տեսնում, ես իշխանություն չեմ տեսնում։ Եթե իշխանությունը արդեն այնքան լկտիած են, որ օրգանի բանա կազմել, որ նրանք պիտի մեզ պատասխանեն, մենք իրենց ընտրել ենք, իրանք էլ ոստիկանությունով են ուզում բողոքները բան անել, ոչ կարող անել, ուրեմն իշխանությունը էլ չկա։ Թե Ռուսաստանի, թե ՄԱԿ-ի երկրների հետ ինձ թվում է բանակցությունները ճիշտ պիտի արվեն վերջնական հարցը լուծելու համար։ Թուրքի հետ խաղաղության դարաշրջան հաստատելուն քաղաքացիները համաձայն չեն, այդ ազգը ցեղասպան գաղափարներից չի հրաժարվում, ասում են, թշնամին Սյունիքի հողում չի կարող տեղ ունենալ։ Հաուտը վերկենամ չեմ, Թուրքի դրոշակը խուսուսի մոտ դրած է, այնտեղ բան չկա, չի լինի, մենք պետք է մի բրունցք դառնանք, մի բան դառնանք, որ Թուրքը ստեղ չի մտնի։ Խաղը պայմանները մեկնանցել չեն կարող ապրել, որտեղ իրանք այդ ազգը չեն։ Արունախում է, չէ, չէ, ես չեմ հավատում, ապսալյուտ։ Ես ինքս այդ ազգի մեջ ապրած եմ 20 տարի, սովետական վաղտից, բայց դա վերա չեմ արել։ Ադրբեջանցին միշտ մնացել է թուրք, այսինք մարդասպան, ադրբեջանցը չի կարելի ոչ մի բան վստահել։ Այսօր կարող խոստով վաղը, այդ խոստով չկատարի։ Քաղաքացիների խոսքով այս իրավիճակի հետ ոչ թե պետք է համակերպվել, այլ համախմբվել ու պայքարել ընդհանուր թշնամու դեմ։ Թոշակառուների խնդրումը տարիքային կապ չունի, ով զենք բռնել գիտի, խնդրումը հավաքվեք, գնանք մեր երեխաներին օգնության, նրանց համար վահան կանգնենք, նրանց մղենք 2-րդ գիծ։ Թուրքերն էին մեր ոտի տակը սրբում, հիմա ինչ է, մենք է գնալ ու Թուրքի ոտի տակը սրբում, տենց բան չի լինի, պետք է հաղթենք։
Հայաստանում իրավիճակը շարունակում է լարված մնալ, մի կողմից զոհերով և գերիներով սահմանային միջադեպեր, մյուս կողմից ներքաղաքական իրավիճակի սրում։ Սա կշարունակվի այնքան ժամանակ, որքան որ հստակ սահմանագծում չի լինի։ Հայաստանը հիմա ավելի ծանր վիճակում է, քան 2020-ին։ Պատերազմից հետո հայ-ադրբեջանական սահմանին պարբերաբար կազմակերպվող սադրանքները էլ ավելի են սրում իրավիճակը, որից դուրս գալու ելքը շատերը տեսնում են իշխանապողության մեջ։ Մի կողմից գերիների վերադարձի ձգձգումը, հիմնական ճանապարհների թշնամական վերահսկողությունը, տասնյակ բնակավայրերի շրջափակված իրավիճակը, մյուս կողմից բողոքի ակցիաները էլ ավելի են սրում ներքաղաքական կյանքը։ Սա կշարունակվի այնքան ժամանակ, որքան որ հստակ սահմանագծում չի լինի։ Մարդիկ պետք է մի բան շատ հստակ հասկանային, որ 20 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով դժոխքը չի ավարտվում։ Հակառակը, մենք նոր ենք սկսում խորանալ այդ դժոխքի մեջ։ Այդ դժոխքի դրսևորումներից մեկը պետք է լինի նաև դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացը։ Վերջիվերջո պետք է ինչ-որ խաղի կանոններ հաստատվեն և պարզ լինի, սև լիճը վերջիվերջո ինքը հայկական տարածքը, թե ադրբեջանական տարածքը, եթե կոնկրետ օրինակով բերենք, ու ընդհանրապես ամբողջ սահմանի երկայնքով այս գործընթացը պետք է տեղի ունենա։ Ներքաղաքական լարումները կառավարման ու վստահության ճգնաժամի դրսևորումներ են։ Քանի որ 44 օրյա պատերազմի ընթացքում ոչնչացվեց հասարակական ինստիտուտների մոտ վստահությունը դեպի պետական ինստիտուտներ, նաև բանակ, որը մեր պետականության ողնաշարն էր, տրամաբանական է, որ հիմա ինչ էլ բանակ ցեն, ինչ էլ լինի փաստաթղթերի մեջ գրված, հասարակության մեջ օբյեկտիվ դժգոհություն է առաջանալու։ Այդ օբյեկտիվ դժգոհությունը մենք հիմա տեսնում ենք Երևանի փողոցներում դեռևս ոչ այդքան լայնածավալ մասշտաբներով, բայց ամեն դեպքում այս իրավիճակները անդրադառնում են մեր արտաքին քաղաքականության վրա, այն էլ վատ ձևով, ասում է քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը։ Գործողությունները, որոնք ինչ-որ չափով ուղված են ռազմավարական դաշնակցի դեմ, հանգեցնելու են այն բանին, որ նվազելու է սուվերենության աստիճանը, բերելու է ինքնիշխանության որոշակի կորուստ։ Ցանկացած շանտաժը ուղված մեր արտաքին գործընկերների նկատմամբ, որ մենք հեսա կփոխենք արտաքին վեկտորը եւ այլն, ինքը բերելու է Հայաստանի ինքնիշխանության մակարդակի նվազմանը։ Սա դասական քաղաքագիտական ճշմարտություն է, որը մենք ամեն օր տեսնում ենք։ 44 օրյա պատերազմը ցույց տվեց, թե միջազգային հանրությունը ինչպես է վերաբերում Հայաստանին որպես անկախ պետություն։ Կոչերից ու խորը մտահոգություն արտահայտելուց բացի ոչինչ տեղի չունեցավ։ Մենք ունեինք մինչև 2018 թվականը երկու կարևորագույն ռազմական և տարածաշրջանային գործընկերներ, խոսքը Ռուսաստանի և Իրանի մասին է։ Մենք այս երկու պետությունների հետ էլ անգամ չենք կարողացել ես 3-3.5 տարիների ընթացքում ադեկվատ հարաբերություններ պահպանել, եթե մենք չենք կարողանում այդ մարդկանց, այդ պետությունների հետ հարաբերություններ պահպանել, ինչ միջազգային հանրության մասին է խոսքը։ Թե ինչ կարող է փոխվել Հայաստանում, փորձագետը նշում է, մենք գալու ենք կանգնենք մի կետում, երբ Սյունիքից բացի Հայաստանի մյուս սահմանները ևս պաշտպանվելու են ռուսական կողմի գործուն մասնակցությամբ։ Հայաստանը հիմա ավելի ծանր վիճակում է, քան 2020-ին։ Եթե ռուսական զորքը Հայաստանից դուրս գա, միակ զորքը, որ մեր տարածաշրջան, մեր երկիր կարամտնի, դա թուրքական զորքն է։ Դրա անունը կդնեն ՆԱՏՕ-ի զորամիավորումներ, բայց կգա թուրքական զորքը։ Այս այն իրողությունն է, որը թե 44 օրյա պատերազմը ապացուցեց, թե հետպատերազմական իրողությունները ապացուցեցին։ Եթե մեզ դեպի սա են տանում, երևի ճիշտը ազնիվ անկեղծ սրա մասին հայտարարելն է։ Ամեն հաջորդ փաստաթուղթ, որը մեզ կառաջարկվի, էլ ավելի ոչ շահեկան կլինի մեզ համար։ Ինչ լուծումներ կարելի է փնտրել, բարդ է ասել, քանի դեռ վստահության բացակայություն կա, անորոշ վիճակը կշարունակվի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մամուլի ասուլիսի ընթացքում խոսելով Սյունիքի մարզի շրջափակման մեջ հայտնված 6 գյուղի բնակչության մասին հետևյալ միտքը արտահայտեց. Սյունիքում բնակչության թիվը անկում ապրում, իսկ մենք կուրծք ենք ծեծում Սյունիքի համար կենացներ խմում։ Սոցիոլոգի խոսքով բնակչության թվի անկում կա բոլոր տեղերում։ Ինչ վերաբերում է գյուղաբնակների թվի անկմանը, ապա Սյունիքում միշտ էլ քաղաքաբնակներն են շատ եղել։ Սյունիքի շրջափակման մեջ հայտնված 6 գյուղի ընտանիքներ կառավարության ներկայացուցիչի կատարած այցելությունների մասին խոսելիս վարչապետ Նիկոլ Փաշինյանին զարմացրել էր այդ գյուղերում ընդամենը 250 ընտանիքի ապրելու փաստը։ Գործադիրի ղեկավարը հետաքրքրվել էր, արդյոք հեղափոխությունից հետո է այդ թիվը նվազել, թե մինչ այդ պարզվել էր ավելի վաղ էր գյուղաբնակների թիվը սկսել պակասել։ Հետո բացում եմ ինտերնետում, փնտրում եմ մարդահամարի տվյալները։ Եվ տեսնում եմ, որ
Vor da իսկապես այդպես է, եւ տեսնում եմ վերջին մարդահարամարների տվյալները, եւ տեսնում եմ թե բնակչության թիվը ոնց է անկում ապրել։ Հա, իսկ մենք Սյունիքի կենացներ ենք խմում, գործք ենք ծեծում Սյունիքի համար, մեղադրում ենք, մեղադրում են մեզ։ Սոցիոլոգ Կարեն Սարգսյանը մինչդեռ նշում է, զարմանալու ոչինչ չկա, ժողովրդագրական խնդիրները մեր երկրում նորություն չեն։ Մեծ ուշադրություն չի դարձնում տեքստերին, որովհետև Փաշինյանի մոտ այդ բանը կա, էլ ինքը ժամանակ առ ժամանակ մեկնաբանությունները այնպես է անում, որ հետո ստիպված է ամիսներով այդ մեկնաբանություններից մաքրվի։ Տեքստը անիմաստ է։ Եթե խոսքը վերաբերվում է նրան, որ Սյունիքի մարզի գյուղական համայնքները սակավ բնակեցված են եղել անկախությունից ի վեր, այո, հետո, բայց այտենց չի կարելի դա հրամցնել ժողովրդին։ Թե ինչ նկատի ուներ վարչապետը Սյունիքի համար կուրսքենք ծեծում ասելով, կապանցիներից ոչ բոլորն են հասկացել։ Սյունիքի հանդեպ պիտի խորը մտածի, խորը պիտի մտածված գործ բռնի, ոչ թե լանդեց սկզբից ասին հա կամ չի, չի կարելի այդպես, պիտի շատ խորը մտածեն, հիմա մտածեն, տեսնան ինչ է կատարում այս երկրի մեջ։ Ճիշտ ասած, ես արդեն չեմ կարողանում Նիկոլ Փաշինյանի հանդեպ կողնորոշում ձևակերպել, իրոք չեմ կարողանում, ոչ լավը կարող եմ ասել, ոչ վատը, քանի որ կողնորոշում չունեմ իր հանդեպ, չեմ կարող իր, չեմ հասկանում ինչ է կատարվում իր հետ, այսպես ասած։ Ինչ վերաբերում է բնակչության թվի անկմանը, ապա վիճակագրական կոմիտեի տվյալներն են փաստում, թվի նվազում բոլոր մարզերում է առկա, եւ այս դեպքում միայն Սյունիքը առանձնացնելը տեղին չէ։ Դա ոնց է կապ չունի հեղափոխության հետ։ Անկումը սկսվել է կրիզիսից, մոտավորապես 14 թվականից արագացել է։ Անկում ասած որ նա ինքը մոտավորապես միևնույնն է, ասենք ինչ որ 2.7 2.8 միլիոնի չափով է, մի քիչ ավել, մի քիչ պակաս, դա ոչինչ չի փոխվել։ Սյունիքի մարզում միշտ էլ ուրբանիզացիայի մակարդակը բարձր է եղել, եւ գյուղատնտեսությունը այստեղ առաջատար ճյուղերից չէ։ Իսկ արոտավայրերի կորստից հետո առավել քան տրամաբանական կարող է լինել գյուղաբնակների թվի նվազումը, ընդդում է սոցիոլոգը։ Սյունիքի մարզը միշտ եղել է փոքր, այսինքն Սյունիքի մարզը անկախության տարիներից սկսած ինքը փոքր է եղել, դա ոչ լավ է, ոչ վատ է, կլիմայական աշխարհագրական պայմաններն են։ Իրամուտ քաղաքային բնակչության շատ է եղել, լեռն արդյունաբերությունն է զարգացած, ուղղակի գյուղատնտեսությունը առանցքապես զարգացած չի եղել, բնակչությունը եղել այնքան, ինչքան եղել է, շատ չի տատանվել, այսինքն եթե դուք դիտարկեք 99 թվականի մարտահարմարից սկսած, ես չի տոն, որ ցենս պրինցիպիալ Շիրակի մարզից կտարբերվի բնակչության այս կոմեն կողմ լինելը։ Բնակչության թվի նվազումը իհարկե խնդրահարույց է, բայց ուղիները պետք փնտրել նրանց հայրենի հողում պահելու համար։ Վարչապետի, իսկ մենք Սյունիքի համար կուրցք ենք ծեծում, կենացներ խմում արտահայտությունը շատերի համար մտահոգիչ է։ Մարդիկ դեռ չեն մոռացել, որ ժամանակին Շուշին դժբախտ ու դժգույն քաղաք որակվեց։ Իրանից Հայաստան տևական ժամանակ է վառելիք չի ներկրվում։ Պատճառը ոչ միայն իրանական վառելիքի գների բարձրացումն է, այլև Գորիս կապան Մայրուղու ադրբեջանական վերահսկողությունը։ Որքան թանկանում է վառելիքը, այնքան թանկանում են ապրանքներն ու ծառայությունները։ Դա էական ազդեցություն է թողնում տնտեսության և բնակչության կենսամակարդակի վրա։ Մամուլում շրջանառվում է տեղեկություն այն մասին, որ Իրանից Հայաստան տևական ժամանակ է վառելիք չի ներկրվում։ Պատճառները տարբեր են, բայց գլխավորը իրանական վառելիքի թանկացումն է։ Վաճառքի գինը թանկացումից բացի ավելացնում է նաև Կապան Գորիս Մայրուղու ադրբեջանի վերահսկողության ներքո անցնելը։ Մաքսակետում բենզատարներից գալիս և գնալիս տրանզիտի գումար են գանձում մոտ $400, այլ ապրանք տեղափոխողներից $130. Աղամնող Կապան հատվածը չի կարողացել դեռևս ամբողջությամբ փոխարինել այդ տարածման, բեռնափոխադրման, այդ լոգիստիկ խնդիրները, եւ նրանք ըստ էության վերջին շրջանում նաեւ այդ լոգիստիկ խնդիրներով պայմանավորված որոշակի սահմանափակումներ են մցրել։ Մենք պետք է գնահատենք, որ այս իրավիճակը երկար չի կարող տևել, մենք պետք է գտնենք բավականին լուրջ լուծումներ, որոնք թույլ կտան այս տարածիկ ճանապարհները անցնել։ 2020 թվականին մեր երկիրը ներկրել է 220,000 տոննա բենզին, 200,000 տոննա դիզելային վառելիք, որից ընդամենը 5%-ն է եղել Իրանից, մեծ մասը Ռուսաստանից էր։ Այս տարվա 9 ամիսներին ներկրման խնդիր չենք ունեցել։ Իրանից ներկրված դիզելային վառելիքի մասնաբաժինը տնտեսագետի խոսքով վառելիքի շուկայի վրա էական ազդեցություն չի ունենում, սակայն որպես այլ ընտրանքային ներկրման հնարավորություն պետք է պահպանենք դա։
անցած տարի համեմատ այս տարվա վարելիքի ներկայման կրճատումը կարող է պայմանավորված լինել նաև Իրանից ներմուծման ծավալների կրճատման։ Վարելիքը ուղղակի ազդեցություն է թողնում Հայաստանում արտադրվող եւ մատուցվող ապրանքների ծառայությունների գների վրա։ Որքան թանկանում է դա, այնքան թանկանում են ապրանքները, որը էական ազդեցություն է թողնում տնտեսության ու բնակչության կենսամակարդակի վրա։ Վարորդները դժգոհում են, լսող չկա, ասում են, միայն բենզինը չէ, որ թանկացել է։ Գազն էլ է զուգահեռաբար բարձրացել, սննդի մասին էլ խոսել պետք չէ։ Դժվար է, որ հետև սնկերման աճում է բենզինի գները։ Իսկ ժողովուրդը այդ հնարավորությունը չունի, այդ վարելիքը գնեն, որ իրենց մեքենան շահագործեն։ Ստիպված գազ են լիցքավորում, գազն էլ մեքենայի շարժիչների համար շատ երկար չի ձգում։ Հա, բենզինի վարելիքը ավելի լավն է, ավելի հզոր է, ավելի է մեքենան աշխուժ աշխատում։ Բենզին կարելի ասած է, որ ասում շատ քիչ են կլցնում, խոտալու համար, որտեղ լիբոյ մեքենա այսօր բենզինով է խոտում։ Դարել է 550, 530, 80 դրամանոց հեղուկ գազը մարդիկ դրել են, հիմա այսօր 280, ամենայժան 250։ Ու կարամ ասել, ոչ մի բիրժա մեր գինը չի փոխվի, Հայաստանում է գինը փոխվի։ Բենզինի գինը տատանվում է 1 լիտրի դիմաց 530-ից 550 դրամի սահմանում։ Մարդիկ այլ ընտրանք չունեն, կամ պետք է մեքենա չվարեն, կամ էլ հարմարվեն վիճակին։ Չերեշչուր թանկ է, 520 դրամը մի լիտր բենզինը լցնես, մի հատ չերմուշկա բարձրանաս, իշնես սյո չկա։ Մեքենան նախատեսված է բենզինի համար, մեքենա ոչ նախատեսված, գազը խաբում ենք, այն չի աշխատում, շատ է խարժում։ Են բանով որ այժմ, իմ բայց հիմա այժմ չի, շատ դժվար է։ Պատահական չէ նաև այս տարվա գյուղմթերքի գների աճը։ Մենք ունենք մի իրավիճակ, որ դիզելային վարելիքի պարտանյութերի գները թանկացել են, դրան զուգահեռ նվազել է բերքատվությունը և սա հանգեցրել է ըստ էության նաև գյուղմթերքի գների աճի։ Տրանսպորտային համակարգի թանկացումը 5-6% չափով ևս պայմանավորված է վարելիքի գների թանկացմամբ։ Ըստ Սուրեն Պարսյանի, տնտեսության անկումը մեծ ազդեցություն է թողնելու նաև հաջորդ տարի։ Եթե չկարողանանք ձեր վարելիքի գնի անխափան ատակարարների հարցը, ապա մեր տնտեսության զարգացումը բնականաբար դրվում է հարցականի տակ։ Տնտեսագետի պնդմամբ, եթե հաշվի առնենք վարելիքի գնի օր-օրի աճող թվերը, ապա լուրջ մտահոգություն է առաջանում։ Հարևան Վրաստանում ոչ միայն վարելիքը զգալիորեն էժան է, այլև որակն է բարձր։ Մեր երկրի վարելիքի շուկայում տևական ժամանակ է խոշոր տնտեսվարողները շարունակում են պահպանել իրենց գերիշխող դիրքը։ Սևրի պայմանագրի Վիլսոնի իրավարար վճռի մասին խոսակցությունները ժամանակ առ ժամանակ հայ հանրության շրջանում ակտիվորեն շրջանառվում են։ Վերլուծաբանների խոսքով մեծ ներդրությունները փոքրերի խնդիրները միշտ էլ օգտագործել են այլ երկրների վրա քաղաքական ինչ-ինչ ճնշումներ գործադրելու համար։ Մեր երկրի այս կարգավիճակում անիրատեսական է այն դրույթը, որ հայանպաստ փաստաթղթերը, վճիռները հոգուտ մեզ կարող են ուժի մեջ մտնել։ Woodrow Wilson was the 28th Wilson-ի իրավարար վճռի ընդունման օրը տարբեր շրջանակներում կրկին ակտիվացան հայ-թուրքական սահմանի որոշման վերաբերյալ միակ օրինական փաստաթղթի առկայության մասին խոսակցությունները։ Թուրքագետի խոսքով ուժն է ծնում իրավունք, իսկ այս պահին մենք մոլորության հետևից ենք ընկնում։ Ներկայումս եւ առաջիկա տարիներին Հայաստանը չի կարող այդ ուժը պարտադրել աշխարին։ Մեր ներքան այս պահին կործանվում է, մենք ընկել ենք անցյալի ինչ-ինչ վճիռների հետևից։ Մենք այսօր մեր Հայաստանն ենք կորցնում, ընկել ենք ինչ-ինչ բաներտևից, եղիր ուժեղ, երբ սպասի պատրաստ պահի, երբ կամ դու ստեղծիր այդ պահը, որ երկտերությունների շահերին համապատասխան լինի այդ վճռի իրագործումը, Սևրի պայմանագիրը կիրառության մեջ մտցնել։ Թուրքիայում Սևրի սինդրոմի մասին խոսակցությունների գագաթնակետը ըստ վերլուծաբանի մինչև 2015 թվականներ, հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցը։ Վախը, որ կճանաչվի հայոց ցեղասպանությունը, Սևրը իրականություն կդառնա, ստիպեցին թուրքերին թոս փչել աշխարի վրա, տարբեր ձևաչափով միջոցառումներ անցկացնելով։ Երբ Հայաստանը եղավ հեղափոխություն, դրանից հետո Թուրքիան ամառանամատ շատ ավելի հանգիստ են շունչ քաշում եւ շատ ավելի հանգիստ են ապրում, որովհետեւ ցեղասպանության ճանաչման պետական օրակարգ Հայաստանի իշխանությունից արդյոք չեն դրել, որևէ ինչ որ նմանատիպ ազգային պատմական արդարություն վերականգնելու որևէ ծրագրեր չեն իրականացվում, և խոսել թուրքերի մոտ Սևրի սինդրոմի վախի մասին արդեն
ոչ ակտուալ է, ոչ էլ քերքին մոտ։ Սևրի պայմանագրի իրականություն դառնալուն հավատացող ուժերը պնդում են, որ եթե Հայաստանը դառնա արևմուտքի դաշնակիցը եւ հրաժարվի ռուսական ազդեցությունից, ապա այդ տարածքները հետ կվերադարձվեն։ Սևրի պայմանագիրը հայ ժողովրդին գուցե ամենամեծ վնասը տված պայմանագրերից մեկն է, որտեղ միջև հիմա շատերը այն իլյուզիայի մեջ են, որ մեզ ինչ-որ ուժեր, համաշխարային հանրությունը, հա, կամ հզոր գերտերությունները սկուտեղի վրա կբերեն մեզ, կհանձնեն արևմտյան Հայաստանի հողերը։ Քաղաքագետի խոսքով 20-ական թվականների այդ իլյուզիան շատ բացասական դեր կատարեց, երբ այն ժամանակվա հայ պետական քաղաքական գործիչները դրա վրա քաղաքականություն էին կառուցում եւ կորցրին այն, ինչ ունեին։ Եթե 20 թվականին դա հայ քաղաքական գործիչների միամտության կամ ամպատրաստության արդյունք էր, հիմա սա այլ երևույթ է, ուղղակի ինչ-որ այլ խաղ է գնում, սակայն բազմաթիվ մարդիկ, ազնիվ լավ մարդիկ, հայրենասեր մարդիկ, նույնիսկ այդ նորից այդ խայծը կուլ են տալի եւ ինչ-որ հույսեր են կապում Սևրի պայմանագրի հետ։ Հայանպաստ այս պայմանագրի շահառուն էին նաև ներկայումս Միացյալ Նահանգների դաշնակից քրդերը, որոնց տարիներ շարունակ օգտագործեցին մեծ տերությունները սեփական շահերի իրագործման համար։ Վառ օրինակը՝ Իրանա-Իրաքյան պատերազմները, Սիրիական ներքին բախումները, ռուս-թուրքական հակասությունները։ Սևերը նրանց այդպես էլ օգնության չհասավ։ Դա շատ լավ դաս է, քրդերի դասը, հասկանալու համար, որ աշխարհը շարժվում է իրենց շահերով, յուրաքանչյուր երկիր ունի իր շահեր եւ փոքր երկրներին օգտագործում են իրենց խնդիրները լուծելու համար։ Այս պայն ցավոք եմ ասում, որևէ գերտերության շահեր չի համապատասխանում մեր շահերին, որպեսզի մենք ունենանք Սևրի պայմանագրի իրագործման հավանականություն, մենք ունենանք գոնե կարսի ոչ լեգիտիմ պայմանագրի չեղարկում եւ իրական պայմանագրի վերականգնում, որը կներառի մեր բուն հողերը, որը երբեք չի պատկանել Թուրքիան եւ կարսի այդ տխրարչակ պայմանագրով անցավ Թուրքիային։ Այսօր, երբ Հայաստանը կրկին հայտնվել է մեծ տերությունների շահերի բախման կիզակետում, Սևրը եւ մի շարք այլ պատմական փաստաթղթեր կարող են օգտագործվել միայն նրանց նպատակների օգտին, բայց ոչ մեր, նշում է Թուրքագետը։ Մեծ տերությունների համար ուղակի գործիքներ են, բոլոր այդ ցեղասպանության ճանաչման գործընթացը, չգիտեմ, Կարսի պայմանագիրը, Սևրի հետ կապված զարգացումները, Վիլսոնի իրավարարը, վճիրը, բոլորը համապատասխան ավելի շատ քաղաքական եւ ճնշման գործիքներ են։ Մինչ մեր երկրում ռուսամետ եւ արեմտամետ կողմնորոշումների բանավեճ է ընթանում, Թուրքիան պանթուրքական ծրագրի իրագործման ուղին բաց չի թողնում, արհամարելով 100 տարի առաջ ընդունված իրավական փաստաթղթերը։ Համավարակի թվերը նվազում են, պատճառը բնական ալիքի անկման փուլն է, որը մարդկային գործոնի ազդեցությունը չնչին է։ Ի տարբերություն մյուս ուր շնչառական վարակների, COVID-ը սեզոնայնություն չունի, հանգիստ զգալու հիմքեր չի տալիս։ Սյունիքի մարզում նախորդ մեկ շաբաթում գրանցվել է COVID-ով վարակվելու 112 նոր դեպք։ Առողջացել է 313 մարդ։ Ամբուլատոր պայմաններում բուժում է ստանում 331-ը։ Գորիսի բժշկական կենտրոնում հոկտեմբերի 25-ից նախարարի հրամանով բացված 35 մահճակալանոց COVID բաժանմունքը մեկ ամիս շարունակ ծանրաբեռնված է եղել։ Նոյեմբերի 26-ի դրությամբ Գորիսում մնացել են միայն ամբուլատոր պայմաններում բուժվողներ։ Նոյեմբերի 20-ից սկսած կտրուկի չլեր վարակվելության թիվը եւ ամսի 25-ին փակվել է մեր կենտրոնը COVID բաժանմունքը, այսինքն ներկապահի դրությամբ մենք ստացիոնար բուժում չենք իրականացնում։ Նոյեմբերի 25-ի դրությամբ ունենք 57 ամբուլատոր պայմաններում բուժվող հիվանդներ։ Եվ եթե իրենց ամբուլատոր բուժվող հիվանդների մոտ վիճակի վատացումը դիտվում եւ հոսպիտալացման կարիք են լինում, մենք այդ հիվանդերի մեր շտաբ օգնության մեքենայով տեղափոխում ենք Կապանի COVID կենտրոն։ Կապանի բժշկական կենտրոնում վերջին երկու շաբաթում նվազել է վարակվածների թիվը, 120 մահճակալից 59-ն է զբաղեցված, այդ թվում 5-ը վերակենդանացման բաժանմունքում։ Բարկաց 59 հիվանդից, որպեսզի պատկերացում ունենաք, 57-ը թթվածնակախյալ հիվանդն է, որոնցից վերակենդանացման բաժանմունքում պարկած 5 հիվանդից 2-ը ծայրահեղ ծամր օժանդակող ապարատային շնչառության տակ CPAP կոչեցյալը, հա, շատ հայտնի տերմինատոր է վերջում, 3-ը ծամր, մնացածը կայուն ծամր կամ միջին ծամրության հիվանդներին հսկողության տակ բուժումներ ստացող։
Մարզում գրանցվել է մահվան 8 դեպք։ Վերջին ամիսների ընթացքում նոյեմբերի 25-ը եզակի օրերից էր, որ մահ չարցանագրվեց, սակայն ասել, թե վիճակը վերջնականապես կայունացել է, ճիշտ չէ։ Մահվան դեպքերի 1/3-ը բաժին է ընկնում 35-ից 65 տարեկաններին։ Ցավոք սրտի ծայրահեղ ծանր ընթացք ընդունվող դեպքերում հիվանդությունը անկառավարելի է դառնում։ Եվ պարկած մեր հիվանդներից ևս հիվանդներ կան, որ մտավախություն ունենք, որ չեն կարողանալու իրենց բուժենք։ Տեսնենք, աշխատում ենք, չարչարվում ենք գիշեր ցերեկ, որպեսզի զրոն խոսք չեմ տալիս, բայց կգումեն նվազեցնենք այդ դեպքերը։ Մինչ այժմ Կապանի COVID բաժանմունքում հայտնված հիվանդների բացարձակ մեծամասնությունը պատվաստված չի եղել։ Այն ժամանակ, երբ որ հիվանդները 100-ին մոտ էին, իհարկե գերծանրաբեռնված աշխատում էր պերսոնալը, այս թվերով նորմալ ծանրաբեռնվածությամբ աշխատում է, բայց չենք պակասեցնում, որտեվ ծանրաբեռնվածությունը որպեսզի չավելանա, եւ խնամքի տեսակետից հասցնեն եւ բուժումը չտուժվի հիվանդների։ Վարակակիրների թվի նվազումը տեղի է ունեցել վարակի 4-րդ ալիքի բնական անկման փուլի պատճառով, որում մարդկային գործոնը դեր չունի։ Ի տարբերություն մյուս սուրշնչառական վարակների, COVID-ը սեզոնայնություն չունի, հանգիստ զգալու հիմքեր չի տալիս։ Կորոնավիրուսի ալիքը տևում է 10-ից 12 շաբաթ, բացառություն չէ նաև այս 5-րդ ալիքը, որին հաջորդում է շուրջ 8-ից 10 շաբաթ համեմատաբար խաղաղ շրջան, որին հետևելու է նոր ալիքը։ Այսինքն մոտավորապես 2-5 ամիս հետո մենք պետք է սպասենք թվերի բարձրացման։ Դրա մասին է խոսում վիճակագրությունը, բայց ի տարբերություն նախկին ալիքների մենք արդեն կարող ենք մեր գործողություններով միապես պայմանավորել տվյալ ալիքը լինելու է այս 4-րդ ալիքի նման ողբերգական մահերի տեսանկյունից, թե լինելու է ավելի կառավարելի և մեծ կորուստներ մեր հասարակությանը չի պատճառելու։ Ըստ հանրային առողջության մասնագետի, COVID-ի նահանջի պատճառը պատվաստվողների թվի ավելացումը չէ։ Դա կարող է դեր խաղալ միայն սպասվող 5-րդ ալիքի դեպքում, երբ իմունիտետը ազդեցություն կունենա։ Որպեսզի վարակը դառնա կառավարելի, բնակչության առնվազն 85%-ը պետք է լինի պատվաստված, որ պատվաստումների մեծ թիվը ազդեցություն ունենա, էլի։ Իսկ մեր մոտ պատվաստումների թիվը ցավոք սրտի շատ ցածր է։ Նոյեմբերի 26-ի դրությամբ մարզում պատվաստվել է 44,417 մարդ, որից առաջին դեղաչափով 30,403 հոգի։ Գորիսի բժշկական կենտրոնի տնօրենի խոսքով համայնքի բնակչության 20%-ը պատվաստված է։ Պատվաստումների հետ կապված այո, ակտիվացումը կա, շարունակվում է, իհարկե հոկտեմբերի ամսին կարելի էր ասել ավելի շատ ակտիվացում ունեին, քան օրինակ հիմա այս ամսին դիտվում։ Ամեն դեպքում ակտիվությունը շարունակվում է։ Հանրային առողջության մասնագետը վստահեցրեց, որ վիրուսը պարբերաբար մուտացիայի է ենթարկվում և շարունակում գրոհել նոր թափով։ Օբյեկտիվ նախադրյալներ չկան, թե շուտով այդ ծանր հիվանդությունը կարող է վերջնականապես նահանջել։ Թուրքիայի մի շարք քաղաքներում անցկացվող բողոքի ակցիաները աջակցություն ունեն նաև արևմուտքից, համոզված է թուրքագետ Մուշե Խուդավերդյանը։ Ըստ նրա, քաղաքական ուժերի միջև ներքին հակասությունները չեն խանգարի Անկարայի արտաքին առաջնահերթությունների իրագործմանը։ Թուրքիայում բազմամարդ ցույցերը պայմանավորված են նաև արտաքին ազդակներով, արևմուտքի ուժերի գործուն աջակցությամբ, վստահեցնում է թուրքագետը։ Դժվար է ասել, արդյոք ընդդիմությունը կկարողանա տապալել Էրդողանի իշխանությունը։ Արդարություն և զարգացում կուսակցությունը ավելի քան 20 տարի կայուն իշխանություն ունի այդ երկրում։ Շատ դեպքերում Թուրքիան և արևմուտքը հակասություններ ունեն։ Արևմուտքը փորձում է հասկանալ Թուրքիայի իշխանություններին, որ կոնկրետ արևելյան բլոկի երկրների, Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի հետ չվարի այնպիսի քաղաքականություն, որը դույզնիշ կարող է վնասել արևմուտքի շահերին։ Թուրքական լիրայի ռեկորդային անկումից հետո սկսված բազմահազարանոց ցույցերի մասնակիցների պահանջին Էրդողանը արձագանքել է. արտահերթ ընտրություններ չեն լինելու, իսկ 2023-ի ընտրություններում արդարություն և զարգացումը կրկին հաղթանակ է տոնելու։ Այստեղ կանխատեսելը բավական բարդ է, քանի գյուլենականները նույնպես Թուրքիայում բավական մեծ ազդեցություն ունեն։ Եվ եթե 2016 թվականի հեղափոխության փորձը տապալվեց, չի նշանակում, որ նոր հեղափոխության փորձ Թուրքիայում չի լինի։
Երկրի քաղաքական ուժերի միջև ներքին հակասությունները չեն կարող Անկարայի արտաքին առաջնահերթությունների վրա լուրջ ազդեցություն թողնել։ Ըստ փորձագետի, Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին ողջունելի է երկրի բոլոր ազդեցիկ քաղաքական ուժերի համար։ Անկախ նրանից իշխող կլինեն արդարություն և զարգացում ժողովրդահանրապետական կուսակցությունները, թե գորշ գայլերը։ Չեմ կարող ասել, թե ենթադրենք Թուրքիայում արդարություն և զարգացում կուսակցությունը, ենթադրենք տապալվի, ուրիշ ուժգա նախապայմաններ չի դնի։ Ես կարծում եմ, ընդհակառակը Թուրքիայում ազդեցիկական թուրքական ուժերը իրենք բոլոր են կողմնակից են նախապայմաններին, և սա ոչ միայն թուրքական քաղաքականություն է, սա ընդհանուր արևմտյան քաղաքականության բաղկացուցիչ մասն է։ Բողոքի ակցիաներին գործուն մասնակցություն ունենալու ցանկություն են հայտնել նաև քրդերը, բայց ինչքան էլ նրանք փորձեն այս կամ այն ուժի կողմը բռնել, միևնույն է, քրդական պետության ստեղծում Թուրքիայի արևելքում քիչ հավանական է, նշում է թուրքագետը, թե վերնախավում, թե հանրության մեջ կարծում են, որ քրդական շարժումները պետք է ճնշվեն, Թուրքիան միասնական պետություն է։ Քրդերը ավելի շուտ ես դիտարկում եմ կրկին արտաքին ազդեցության տակ ընկած գործոն, որը հենց քրդերին են փորձում օգտագործել այդ քրդական ուժերին, որպեսզի Թուրքիայի վրա փորձեն որևէ ազդեցություններ ունենալ։ Կարծել թե այս ցույցերը կխանգարեն Սյունիքով միջանցք ստանալու թուրքական ձգտումներին, առնվազն միամտություն է, հիշեցնում են մասնագետները։ Այժմ միջազգային լուրեր։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Լիրայի անկման համար մեղադրել է արտաքին ուժերին։ Կա օտարերկրյա գործակալներ, նրանք հարձակվում են մեզ վրա, փորձում են վարկաբեկել ազատագրական, տնտեսական մեր պատերազմը, բայց ինչ էլ անեմ, մենք մեր ծրագրերից չենք հրաժարվի, այն միտված է արտադրության և զբաղվածության աճին, ասել է Էրդողանը ելույթ ունենալով Իզմիրում։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին բացատրել է իր հայտարարությունը հնարավոր պետական հեղաշրջման վերաբերյալ, ընդգծելով, որ որևէ հեղաշրջման մասին խոսք լինել չի կարող, դա զինվորականների հետ կապ չունի։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Լեհաստանի սահմանի մոտ կուտակված միգրանտներին հավաստիացրել է, որ իշխանություններն այդ մարդկանց ուժով չեն վերադարձնի իրենց երկրներ։ Բրիտանիայի առողջապահության նախարար Սաջիդ Ջավադի համոզմամբ կորոնավիրուսի հարավաֆրիկյան նոր տեսակն ամենայն հավանականությամբ արդեն տարածվել է աշխարհում։ Կոսովոյի և Մետախիայի տարածքում դպրոցականներ տեղափոխող ավտոբուսի վրա կրակելու հետևանքով 3 մարդ զոհվել է, 2-ը վիրավորվել։ Այժմ սպորտային լուրեր։ Մագնուս Կարլսենի և Յան Նեպոմնյաշու միջև Դուբայում մեկնարկած մրցամարտի առաջին պարտիան խաղաղ ելք ունեցավ։ Կանոնակարգի համաձայն նախատեսված է դասական շախմատի 14 պարտիա։ Մրցամարտը կարող է ավելի շուտ ավարտվել, եթե կողմերից մեկը կարողանա հաղթահարել 7 միավորի սահմանագիծը, իսկ 7-7 հաշվի դեպքում կանցկացվի թայ բրեյք։ Հաղթողը կստանա ոչ միայն աշխարհի չեմպիոնի տիտղոսը, այլև 2 միլիոն դոլար պարգև։ Սպորտային մյուս լուրերը տեսաշարով։ Քութայիսում մեկնարկած հուշամրցաշարում հայ երիտասարդ բռնցքամարտիկներ Մանվել Պետրոսյանը և Գոր Բեգլարյանը ռինգից հեռացել են հաղթանակով։ Լալիգայում մեկնարկած 15-րդ տուրում Բիլբաոյի Ատլետիկը 2-2 հաշվով ավարտեց հանդիպումը Գրանադայի հետ։ Թուրինի Յուվենտուսը Ասերիայի 15-րդ տուրում կհյուրընկալի Բերգամոյի Ատալանտային։ Այժմ եղանակի մասին։ Նոյեմբերի 28-ից 29-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 14-ից 16 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։
Thank you.